Հասկանալ է, թե ինչ գործողություններ են նախաքննական մեղադրող կողմը ձեզ վերաբերող խոսքը դրա մասին է։ Չենք ասել, մեղավոր ճանաչում եք, թե որ դրան եք հասնել այդ հարցին։ Ընդհանուր առմամբ պարզ է ձեր համար, թե ինչ գործողություններ են ձեզ վերագրված և քրեական օրենքի որ զոդվածով են գրած գործողությունները նախատեսված։ Այո, պարզաբանում եմ, որ կաշկանդված չեք միջդատական վարույթում, մերքը չընդունելու վերաբերյալ արված հայտարարությամբ, պարտավոր չեք պատասխանել ձեզ առաջադրված հարցերին, և այդ ամենը չի կարող մեկնաբանվել ի վնաս ձեզ։ Այսքանը հասկանալի է, առաջադրված մեղադրանքում դուք ձեզ մեղավոր ճանաչում եք, թե ոչ։ Ոչ։ Քրեական օրենքի որ հոդվածով է դա նախատեսված, հասկանալի է այսքանը։ Առաջադրված մեղադրանքում դուք ձեզ մեղավոր ճանաչում եք, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության քրեական հոդված 295-րդ հոդվածի առաջին մասի մասովից առաջադրված մեղադրանքը ես չեմ ընդունում և չեմ էլ ընդունել նաև նախաքննական փուլում։ Ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Ես ունեմ քիչ առաջ մեղադրողը ներկայացրեց, վերսի ներկայացնել ու պարզաբանել ու անհրաժեշտություն տեսնում եք։ Բարձր խոսեք, որ ձայնագրումը ոչ։ Պարզաբանում եմ, որ կաշկանդված չեք միջդատական վարույթում ներքը ընդունելու վերաբերյալ արված հայտարարության պարտավոր չեք պատասխանել ձեզ առաջադրված հարցերին, և այդ ամենը չի կարող մեկնաբանվել ի վնաս ձեզ։ Հասկանալի է, այսքանը բարձր է խոսքը։ Որ լսենք, գլխի շարժումները չեն ձայնագրվում, ամենադեպս լազերային սկավառակի վրա։ Առաջադրված մեղադրանքում դուք ձեզ մեղավոր ճանաչում եք, թե ոչ։ Ճանաչում։ Չեք ճանաչում։ Առաջադրված մեղադրանքում դուք ձեզ մեղավոր ճանաչում եք։ Ոչ, առաջադրված մեղադրանքը չեմ ընդունում, քանի որ ես հաստատապես հայտնի որևէ տեղեկություն չեմ ունեցել, ինչպես նաև Կարինեի կողմից հեռախոսակապի միջոցով տեղեկացվածին, որ չեմ վերաբերվել և չեմ հասկացել ճշմարիտ բանի հոսքը։ Հարցեր կան, երկրորդը մստակեցնելու եք կապված, մեղադրող, նստեք, քննարկում է ապացույցների հետազոտման։